Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը այս տարի լրագրողների հետ հանդիպում է երկրորդ անգամ ասուլիսի ընթացքում Արթուրն Ալբանդյանը նախ խոսեց նախագահ Սերժ Սարգսյանի հետ ունեցած հանդիպման մասին։ Նախագահ մարզպետ հանդիպումը մարզում մի շարք հարցերի եւ վերջնական լուծումներ տվել։ Օրակարգային հարցերից մեկը Վանաձոր Քիմպրոմի աշխատակիցների տարիներով չվճարված աշխատավարձի խնդիրն է եղել։ Քիմպրոմի աշխատակիցները արդեն ստացել են 2 ամսվա աշխատավարձ, իսկ մինչև դեկտեմբերի 15-ը կվճարվի մնացած աշխատավարձային պարտքը, որը կազմում է 337 միլիոն դրամ։ Լրագրողներին հետաքրքրեց գլխավոր հարցի պատասխանը՝ ի վերջո Քիմբրոմը կվերագործարկվի թե ոչ։ Չնայած այն ստեղծված դժվարություններին, որ Քիմբրոմը այսօր կանգնած է այդ դժվարությունների առաջ, համենայն դեպս բանակցությունները ընթացքի մեջ են։ Մի առ ժամանակ հետո ես ավելի մանրամասը կտեղեկացնեմ, թե Քիմբրոմին ինչ ճակատագիր է սպասվում։ Վանաձորում Թումո կենտրոնի ստեղծում ճանապարհաշինության հսկայածավալ աշխատանքներ 88-ի աղետի հետևանքով անօթևան մնացածներին տանիքով ապահովելու խնդրի վերջնական լուծում, մոտ 10 հակակարգտային կայանի տեղադրում, շտապօգնության 7 մեքենայի ներմուծում մարզ եւ այլն։ Մարզպետի վստահեցմամբ այս եւ այլ հարցերի լուծումները դրված կլինեն մոտ ապագայում։ Անելիքներից բացի Նալբանդյանը խոսեց նաեւ կատարվող աշխատանքների մասին։ Մասնավորապես Վանաձորում ավարտվում են հիվանդանոցային համալիրի եւ դրանից Տաշիր հիմնադրամի կողմից կառուցվող ծննդատան շինաշխատանքները, սա առողջապահության ոլորտում բացառիկ ներդրում է։ Ծննդատան մասը արդեն ամբողջությամբ գրեթե ավարտվել է, այնտեղ իրականացվում է հարդարման աշխատանքներ։ Ծրագիրը նախատեսված է ավարտել մինչև 2016 թվականի աշուն, և մենք 16 թվականի աշնանը արդեն կունենանք միջազգային բոլոր չափանիշներին համապատասխան բժշկական կենտրոն, և համոզված եմ, որ բժշկական կենտրոնը ունենալուց հետո այն էլ ավելի որակյալ ծառայություն կմատուցի մեր վանաձորցիներին և ընդհանրապես Լոռու մարզին։ Արդյունաբերության ոլորտում մարզը դրական տեղաշարժ է արձանագրել, մասնավորապես 2014-ին թողարկված արտադրանքի ծավալը 69 միլիարդ 941 միլիոն դրամ է կազմել, իսկ այս տարի առաջին կիսամյակում այդ թիվը կազմում է 57 միլիարդ 689 միլիոն դրամ։ Մետաղների միջազգային ցածր գները իրենց բացասական ազդեցություն այնուամենայնիվ ունեցել են, հարկադիր պարապուրտի են ուղարկվել Ստեփանավանի Սագամար ընկերության աշխատակիցների մի մասը։ Հանքի աշխատակիցների աշխատել չաշխատելը կախված է պղնձի միջազգային գներից։ Եթե այսպես շարունակվի համաշխարհային շուկայում պղնձի գները չփոխվի կամ մետաղի գները չփոխվի, ապա մինչև հունվար այդ աշխատակիցները կմնան 2/3 աշխատավարձի մեջ, բայց իհարկե աշխատանքի չեն ներկայանա։ Լրագրողները հարցեր ուղղեցին նաև գյուղատնտեսության համայնքապետերի աշխատանքի արտագաղթի ցուցանիշների մասին։ Արտագաղթի ցուցանիշներին վերաբերող հարցինի պատասխան Արթուր Նալբանդյանը նշեց, որ մարզի դպրոցներում երեխաների թիվն ավելացել է, ուսումնասիրել են ու հասկացել, որ մարդիկ ավելի շատ վերադառնում են, ոչ թե մեկնում։ Լրագրողներին հետաքրքրում էին նաև սահմանադրական հանրակրվեի հետ կապված հարցեր։ Փորձելու ենք իրազեկենք բոլորին սահմանադրական բարեփոխումների մասին։ Հետո արդեն արդյունքները դեկտեմբերի 6-ի երեկոյան կամ 7-ին պարզ կդառնա, այնպես որ մեր մասնակցությունը լինելու է լիարժեք, փորձելու ենք բոլորին ներգրավել այս կարևոր աշխատանքի մեջ։ Մարզպետի խոսքով լուրջ ուշադրություն կդարձվի նաև զբոսաշրջության զարգացմանը։ Նախագահն էլ է խոսել այդ մասին և նշել, որ զբոսաշրջային ներուժը Լոռիում չափազանց մեծ է։ Մարզում առաջիկայում կձևավորվեն ֆերմերային տնտեսություններ, լրագրողներից մեկն անհանգստացած էր, արդյոք գլխավոր ֆերմերները համայնքի ղեկավարները չեն լինի։ Մարզպետը փոքրինչ զարմացավ, իսկ ինչու ոչ։ Երբեք տարբերություն չի դրվել մոտեցումների առումով, որնա գյուղապետը արտոնյալ կարգավիճակ տանք, կամ նա գյուղապետ չի, արտոնյալ կարգավիճակ չտանք, նման մոտեցում չկա ընդհակառակ։ Եթե որևէ գյուղում չի ստացվում այդ ծրագիրը, մենք գյուղապետին ենք խնդրում, պարտադրում, որ դու ինքդ օրինակ ծառայի, մտի այս ծրագրի շրջանակներում իրականացրու այդ աշխատանքները, որ մարդիկ էլ տեսնեն, իրանք էլ շահագրգռվեն։ Մարզպետ Արթուր Նալբանդյանն ու ասուլիսին ներկա լրագրողները անդրադարձան նաև այլ հարցերի։ Սարգիս Գոքորյան, Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Արեն Ավաքյան, Մոլորակ,